Շնորհակալություն հարցի համար, այո, մենք որոշ ժամանակ լաստանավային ուղղությունը աշխատացրեցինք, բայց հետո զարգացումները ցույց տվեցին, որ մեր հիմնական ջանքերը պետք է ուղենք այլ երկրների արտահանումը ակտիվացնելու ուղղությամբ, և բնականաբար մեր պրեզենտացիայի մի քանի սլայդի վրա ցույց տվեցինք, թե ինչ գործողություններով ենք փորձում արտահանումը և պետք է նաև նշեմ ներմուծումը դիվերսիֆիկացնել։ Այստեղ շատ կարևոր է, որ օրինակ հենց հաջորդ շաբաթ մենք Գերմանիայի տաշնությունում մասնակցելու են Green Week-ի, 20-ից ավել ընկերություններ են լինելու, փետրվարին Gulfood-ն է Դուբայում, որտեղ էլի բազմաթիվ ընկերություններ ներկայացնելու են իրենց արտադրանքները, մենք աշխատում ենք Հնդկաստան, Չինաստան, Ճապոնիա, բազմաթիվ այլ ուղություններով, որպեսզի իրականում դիվերսիֆիկացնենք արտանման ուղությունները, ոչ թե մի ուղության մեջ փորձենք գտնել այլ ճանապարհներ։ Այս առումով պետք է նաև նշենք, որ փոփոխությունների է ենթարկվում նաև մեր արտահանման օժանդակության ծրագիրը, եթե մենք մինչև հիմա փորձում ենք արտահանման խրախուսումը կամ արտահանման օժանդակությունը անել Էկոնոմիկայի նախարարության կամ իր գործընկերների կողմից կատարվող ցուցահանդեսներին կամ մասնակցող ցուցահանդեսներին, ապա հիմա ավելի կառուցվածքը փոխել ենք այնպես, որ ցանկացած ընկերությունը, ով ուզում է մասնակցի որևիցե արտահանման ուղղված ցուցահանդեսը, հնարավորություն է Էկոնոմիկայի նախարարություն դիմելու և ստանալ աջակցություն, եթե նույնիսկ Էկոնոմիկայի նախարարությունը կամ իր գործընկերները այսպես չեն մասնակցում այդ ցուցահանդեսին իրենցով։ Բացի այդ, մենք քննարկման մեջ են մի շարք արտահանման խրախուսման նախագծեր, որպեսզի մենք կարողանանք օժանդակություն տրամադրել այն ընկերություններին, ովքեր նոր ուղություններով արտահանում են իրականացնում և լոգիստիկ ծախսերի որոշակի փոխհատուցում տրամադրենք, հիմա քննարկման փուլում, բայց մենք կարծում ենք, որ շուտով նման ծրագիր կընդունվի, նաև մոտարպես 1.5-2 ամսվա մեջ կավարտվի արտահանման նոր ռազմավարությունը, այսինքն կավարտենք աշխատանքը արտահանման նոր ռազմավարության ստեղծման ուղղությամբ, որի իսկապես հիմնական նպատակը լինելու է որպեսզի Հայաստանից արտահանեն բարձր ստանդարտների և որակի ապրանքներ, որոնք կարող են պահանջարկ ունենալ աշխարհի բազմաթիվ երկրներում և ոչ թե ինչ-որ փոքր երկրների շրջանակում։ Մեր աշխատանքը, որը նաև տնտեսական քաղաքականությունում է ֆիքսված, լինելու է այդ ուղղությամբ հիմնականում, և այսպես միայն մի ուղղության վրա ջանքերը կենտրոնացնելուց տեղափոխվելու ենք ընդհանուր առմամբ խորը դիվերսիֆիկացիայի ուղղությամբ կատարվող աշխատանքներին։ Երկրորդ հարցի համար Նարեկը թողարկեն ասի։ Ուզում եմ դիվերսիֆիկացնում ես այսպես կասի, առաջի գլխավոր ուղությունը մեր կարծիքով դառնալու է մերձավոր արևելյան ուղությունը, որովհետև Իրանի հետ ունենք նոր, այսպես ասենք, առևտրային պայմանավորվածություններ, հա, ԵԱՏՄ-ը և Իրան ազատ առևտրի նոր համաձայնագիրը, ինչպես նաև ծոցի երկրների հետ, նաև մեր համար շատ կարևոր է ասիական, եվրոպական, ամերիկյան, մյուս բոլոր ուղություններով կարելի ասել հավասարաչափ բաշխելու ենք մեր ջանքերը, այսպես։
միջկապացած անգարժեք մետաղների, բոլոր այն դխոսանք ալմաստի և ադամանդի, բոլոր ալմաստի հումքը, որ ներմուծվում է հայ ալմաստ ընկերությունով, դա գնում է հենց արտադրանքի համար, և այդ արտադրական ծավալները աճում են, մենք տեսնում ենք, որ նույնիսկ մոտ 2 նոր գործարան բացվել է անցած տարի, միջին աշխատատեղերով 200 աշխատատեղ ամեն մի գործարանում բացվել է։ Ինչ կապված է ոսկերչության հետ, ոսկերչությունն էլ է զարգանում, ստեղ ունենք մի քանի խնդիրներ, որ լուծում ենք, դա պրոբայի հարցը, մարկիրովկայի հարցը, որը այս տարի մենք այդ խնդիրը մեր առաջ դրել ենք և կլուծենք։ Ինչ կապված է արտադրման հետ, որ դուք նշեցիք, մենք հիմա և կառավարություն ընդունել է հատեցնում ենք պետական տուրք վերարտադրման համար և մոտակա ժամանակ դա կկտրվի։